այդ հայ առաքելական եկեղեցու Կտրիչ Ներսիսյանի շրջապատը, հա, ինչի է հավաքվում Հայաստանից դուրս։ Այդ Հայաստանի հետ իրանք այդքան կապ չունեն, կապ ունեն Ավստրիայի հետ, հա, կարող է Ավստրիան է իրենց շահերի կենտրոնը, օրինակ ավստրիական բանկերը, չգիտեմ, էլի, տենց։ Դա խոսում է ուրիշ բանի մասին։ Դա խոսում է ավելի խորը պատճառների մասին, որ իրենք իրենց շահերի կենտրոնում չեն դնում Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը, որտեղ գտնվում է Էջմիածին քաղաքը, որտեղ գտնվում է Մայր Աթոռը։ Մոտավորապես նույն տրամաբանությամբ, ինչպես նախկինում շատ դարեր առաջ, օրինակ, կաթողիկոսներ նշանակվում էին եւ ընտրվում էին ոչ Հայաստանում, այլ օտար ափերում, կայսրություններում սովորաբար, եւ այն թագավորները, որոնք որ փորձում էին դա բերել Հայաստան, այն ժամանակ, հա, թագավորություն, հայկական թագավորություն, արժանանում էին եկեղեցու ոչ միայն մեղադրանքներին, այլև նաև ֆիզիկական բաների էին արժանանում, նույնիսկ սպանվում էին, հա։